Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 4 Բարжություն 19 Կարդա 135 թվին այգի տված նկարագրությունը Երանիշը ցույց է տալիս 1-ից 135 բնական թվերի քանակը Միավորը 5 է, տասնավորը 3, հարյուրավորը 1 Պարունակում է 135 միավոր, պարունակում է 13 տասնյակ Պարունակում է 1 հարյուրյակ։ Միավորների կարքում կա 5 միավոր, տասնյակների կարքում կա 3 տասնյակ, հարյուրյակների կարքում կա 1 հարյուրյակ։ Պատասխանիր հարցերին։ Կարո՞ղ է արդյոք տվի միավորը լինել 8։ Այո։ 15, ոչ, 0, այո։ Կարո՞ղ է արդյոք տվի տասնավորը լինել 12։ Ոչ, 6, այո։ 0, այո, քանի միավոր է 1 տասնյակը։ 10 միավոր։ Իսկ 100-յակը 100 միավոր։ Վարժություն 20։ Ասա կարմիր կետերին համապատասխանող թվերը։ Կարծում եմ սա ինքնուրույն կկարողանաք կատարել, որովհետև parzapes հաշվելու եք։ Նշված թվանշանից հետո անց գծիկների քանակը։ Օրինակ, 60-ից հետո 1 գիծ անցնում ենք նշված է կարմիր կետ, նշանակում է համապատասխանող թիվը 61-ն է։ Մարժություն 21։ Ֆուտբոլի գնդակն արժե 1000 դրամ։ Նշված դրամանիչներով, ինչպես կարելի է վճարել՝ 1 գնդակի, 2 գնդակի եւ 3 գնդակի համար։ 1 գնդակի համար կարող ենք վճարել 1000 դրամանոցով կամ 2500 դրամանոցով։ 2 գնդակի համար կարող ենք վճարել կամ 2000 դրամանոցներով կամ 1000-ից 2500 դրամանոցներով։ 3 գնդակի համար պետք է վճարենք 2000 դրամանոցները եւ 2500 դրամանոցները։ Վարժություն 22։ Արտահայտիր սանտիմետրերով։ Այս վարժությունը կատարելու համար մենք պետք է իմանանք կանոնները։ Մենք գիտենք, որ 1 դեցիմետրը հավասար է 10 սանտիմետրի, իսկ 1 մետրը 100 սանտիմետրի։ Հետևաբար 5 դեցիմետրը գտնելու համար։ Հետևաբար 5 դեցիմետրը սանտիմետրերով արտահայտելու համար 5-ը պետք է բազմապատկենք 10-ով։ 5 դեցիմետրը հավասար է 50 սանտիմետր։ 3 դեցիմետր 7 սանտիմետրը սանտիմետրերով արտահայտելու համար 3 դեցիմետրը պետք է վերածենք սանտիմետրի։ 3 անգամ 10 = 30։ Քանի որ բացի 3 դեցիմետրից ունենք նաև 7 սանտիմետր, հետեւաբար մեր ստացած թվին կգումարենք նաև այդ 7-ը։ 35 + 7 = 37 սանտիմետր։ Կգրենք 3 դեցիմետր 7 սանտիմետրը հավասար է 37 սանտիմետրի։ 4 մետր 25 սանտիմետրը։ 4 մետրը կբազմապատկենք 100-ով։ 4 * 100 = 400, ապա կգումարենք 25 սանտիմետրը եւ կստանանք 425 սանտիմետր։ Հետեւաբար 4 մ 25 սանտիմետրը հավասար է 425 սանտիմետրի։ 2 մ 4 դեցիմետր 5 սանտիմետր։ Նախ սանտիմետրը կվերածենք մետրերի։ 2 մ մետր հավասար է 200 սանտիմետրի։ 4 դեցիմետրը հավասար է 40 սանտիմետրի։ Կգումարենք իրար ստացված թվերը։ 400-ին կգումարենք 40, ապա 5, կստանանք 445 սանտիմետր։ 200-ին կգումարենք 40, ապա 5, կստանանք 245 սանտիմետր։ Կգրենք 2 մետր 4 դեցիմետր 5 սանտիմետրը հավասար է 245 սանտիմետրի։ Բ տարբերակը կկատարեք ինքնուրույն։ Կարող եք օգտվել H103-ում bervած աղյուսակից։ Վարժություն 23։ Դիր փակագծեր այնպես, որ բոլոր գրվածքները դառնան ճիշտ հավասարություններ։ Սա ինքնուրույն կկատարեք, որովհետև պարզապես մաթեմատիկական հավասարություն պետք է լուծեք, բացատրելու բան չկա։ Վարժություն 24։ Հashvili երանկյան պարագիծը։ Եթե կողմերի երկարությունները 1 դեցիմետր, 7 սանտիմետր, 1 դեցիմետր 8 սանտիմետր եւ 1 դեցիմետր 9 սանտիմետր են։ Հաշիր։ Եռանկյան պարագիծը եռանկյան կողմերի երկարությունների գումարն է։ Նախ կգումարենք երեք կողմերի երկարությունները. 1 դեցիմետր 7 սանտիմետրին գումարած 1 դեցիմետր 8 սանտիմետր գումարած 1 դեցիմետր 9 սանտիմետր։ Կստանանք 3 դեցիմետր 24 սանտիմետր։ Քանի որ խնդիրը մեզանից չի պահանջվում վերածել սանտիմետրի, հետեւաբար կգրենք դեցիմետրերով։ Վերջում կարող ենք միայն ավելացնել։ 3 դեցիմետր 24 սանտիմետրը հավասար է 5 դեցիմետր 4 սանտիմետրի։ Եռանկյան પરાգիցը 116 մմ mm. է։ Կողմերից երկուսի երկարությունները 34 մմ mm եւ 32 մմ mm, են։ Գտիր երրորդ կողմի երկարությունը։ Այս դեպքում ունենք παραգիծը պետք է գտնենք կողմի երկարությունը։ Հետևաբար պետք է կատարենք ոչ թե գումարման, այլ հանման գործողություն։ 116-ից նախ կհանենք 34, ապա ստացված պատասխանից կհանենք 32։ Եվ կստանանք երրորդ կողմի երկարությունը։ Բարժություն 25։ Կապույտ ավտոմեքենան ժամը 7:35-ին դուրս է եկել Ա վայրից, եւ ժամը 9-ին հասել Բ վայր։ Որքան ժամանակում է նա անցել այդ ճանապարհը։ Պարզապես պետք է 9-ից հանել 7 ժամ 35 րոպե։ Կարծում եմ կկարողanak ինքնուրույն դա անել։ Դեղին ավտոմեքենան ժամը 7:35-ին դուրս է եկել ա վայրից եւ մեկնել բ վայր։ Ժամը 8:00-ին նա հասել է բ վայրը, եթե ամբողջ ճանապարհը անցել է 1 ժամ 25 րոպեում։ Այս դեպքում արդեն ցորց ունենք գումարման գործողության հետ։ 7 ժամ 35 րոպեին կգումարենք 1 ժամ 25 րոպե։